Ողջունում եմ արժանապատիվ աշխատանք ճանապարհ դեպի սոցիալական արդարություն միջազգային համաժողովի բոլոր մասնակիցներին։ Առանձնահատուկ ողջունում եմ մեր միջազգային հյուրերին, ովքեր կտրել են երկար ճանապարհ և եկել են Երևան այս շատ կարևոր թեման քննարկելու համար։ Եվ հուսով եմ, որ դուք բոլորդ արդեն հանդիպել եք և վայելել եք Հայաստանի լեգենդար համեղ սնունդը և հայ ժողովրդի լեգենդար հյուրընկալությունը։ Վստահ եմ, որ Նարեկ Մկրտչյանը հոգի է տարել, որ դուք մեր երկրում ձեզ լավ զգաք, ինչը մեզ համար չափազանց կարևոր է։ Մեր պանելի խորագիրն է կանանց տնտեսական հզորացում և սոցիալական արդարություն։ Կանանց տնտեսական հզորացումը շատ կարևոր է, սոցիալական արդարությունը առավել ևս կարևոր է, բայց ես չեմ կարող հիմա իմ ելույթում հողում չանել հարգարժան պարոն Քալյաշ Սաթյարթիի ելույթին, Խաղաղության Նոբելյան մրցանակակրի ելույթին, շատ հուզիչ և շատ մտահոգիչ խոսքերին և այն ստատիստիկական տվյալներին, որ մենք այստեղ բոլորս միասին լսեցինք։ Ընդհանրապես ես շատ հաճախ ակտիվորեն մասնակցում եմ բոլոր երկրներում անցկացվող գրեթե ամենատարբեր թեմաներով խորհրդաժողովներին, գիտաժողովներին, հավանաբար նաև պանելներին, ֆորումներին, և բոլորի նպատակը մեկն է՝ այս աշխարհը մի քիչ ավելի շատ արդար դարձնել, ավելի խաղաղ դարձնել և ավելի անվտանգ և ավելի հավասար դարձնել բոլոր երկրների և բոլոր ժողովուրդների համար։ Բայց մեր այսօր լսած թվերը, եթե կսխալվեմ, խնդրում եմ ներողամիտ եղեք, 160 միլիոն երեխա տարապում է բռնի աշխատանքով այս պահին, երբ մենք քննարկում ենք սոցիալական արդարություն հարցը, 420 միլիոն երեխա ապրում է պատերազմներով լի տարածաշրջանում։ Սա նշանակում է, որ մենք բոլորս մտածելու տեղ ունենք, մենք մեծերս, ովքեր պատասխանատվություն են կրում այս երեխաների համար, մտածելու տեղ ունենք, թե ինչու ենք մենք անընդհատ հավաքվում տարբեր մայրաքաղաքներում, տարբեր երկրներում, բավական մեծ գումարներ ենք ծախսում, շատ կարևոր է իհարկե, բայց ինչու ենք մենք տապալում այն առաքելությունը, որ մեզ վիճակված է որպես մեծահասակ և որպես հասուն մարդ կատարել այս աշխարհում և պաշտպանել երեխաներին, ուրիշ բան չասենք, գոնե երեխաներին, ինչու ենք տապալում, որտեղ է գաղտնիքը վատ իմաստով, որտեղ ենք մենք սխալվում։ Վերջի տարիներին, հավանաբար վերջի 20 տարում, բոլորը եկել են այն եզրակացության, որ կանանց պետք է ավելի մեծ ներգրավվածություն ապահովել կարևոր հարցերի, որոշումների կայացման, խաղաղության, բոլորս գիտենք ՄԱԿ-ի հայտնի 13-25 բանաձևի մասին, որտեղ նշվում է, որ կկանայք խաղաղությունն ու անվտանգությունը կողքի են դրվում, և թույլ տվեք ուղղակի բարձրաձայն մոտորում և կասկած հայտնել, որ գուցե այս տապալման հիմքը այն է, որ կանայք իսկապես հեռու են մնում կարևոր որոշումների կայացումից համաշխարհային հարցերում, քաղաքական, տնտեսական և հասարակական հարցերում, և գուցե դա է պատճառը, որ մենք անընդհատ բոլորս կարևորելով խաղաղությունը, կարևորելով հավասարությունը և անվտանգությունը, միևնույն է, ունենք մի աշխարհ, որտեղ 420 միլիոն երեխա ապրում է պատերազմի մեջ, չենք խոսում նույնիսկ զոհերի մասին, թե քանի միլիոն երեխա է զոհվում, քանիսն են տուժում, քանիսն են առանց ընտանիք մնում, և այդ կասկածը կամ այդ պնդումը, որ կանանց ներգրավվածությունը որոշումների կայացմանը, խաղաղության բանակցությունների սեղաններին, նրանց ներկայությունը կամ ավելի ճիշտ ներկայումս բացակայությունը էական դեր ունի այն իրականության հետ, որի մեջ մենք այսօր ապրում ենք, երևի թե իրավունք ունի ավելի բարձր հնչելու և ավելի շատ մտածելու տեղիք տալու։ Առնվազն տնտեսական հնարավորությունների իմաստով, եթե կանայք հնարավորություն ունենան հավասար կրթություն ստանալու, հնարավորություն ունենան արժանապատիվ աշխատանք ունենալու,
Հնարավորություն ունենան տնտեսական համաշխարհային ռեսուրսներին հասանելիություն ունենալու, այդ ռեսուրսները բաշխելու իմաստով որոշումներ կայացնելու մեջ, իրենց ձայնն ու դերն ունենան նաև հնարավորություն բարձրանալու հասարակական, քաղաքական և տնտեսական աստիճաններով և ի վերջո մաս կազմելու այն ամենակարևոր որոշումներին կայացման գործընթացին, որի ժամանակ վճռվում է բոլոր երկրների, բոլոր ժողովուրդների, ընտանիքների և երեխաների ճակատագիրը։ Ես ուզում եմ հավատալ, ճիշտ է, հնչեց, որ բոլոր մարդիկ են կարեկցող ի բնե, իրենց ծնունդով, թե կանայք և թե տղամարդիկ կարեկցող են, և կարեկցանքը ամենամեծ շարժիչ ուժն է, որ մեզ պետք է մղի փոխելու այս աշխարհը և ավելի լավը դարձնելու, բայց թույլ տվեք մի քիչ անհավասարություն դրսևորել և իմ սեռին մի քիչ ավելի կարեկցանք վերագրել, քան տղամարդկային սեռին, առնվազն փաստերով հիմնավորելով դա, որովհետև մենք ունենք տղամարդկային սեռ կողմից կառավարվող աշխարհ և չունենք բավարար չափով կարեկցանք այս դաժան իրականությունները փոխելու առումով։ Իսկ կանայք ենթադրաբար բնությունից և միմիայն այն փաստից, որ կանայք են կյանք տվող արարածները, պետք է, որ ավելի երկար մտածեն այն որոշումները կայացնելիս, որոնց արդյունքում միլիոնավոր կյանքեր են խլվում, լինեն դա տղամարդիկ, հասուն զինվորականներ, թե երեխաներ, թե տարեցներ, բայց բոլորին կյանք տվողը կինն է, և կինը պետք է, որ ավելի ձեռնպահ մնա այդ որոշումներից, և այդքան հեշտությամբ որոշումներն ու քաղաքականությունները չտանի դեպի պատերազմներ։ Որպես ավելի մոտ մեր թեմային և կանանց տնտեսական հզորացման կարևորությանը, ընդհանրապես կրկին, որպես մտորումի առարկա, մի քանի տվյալել կամ օրինակել ես բերեմ, որովհետև կարծում եմ, որ սրանց ավելի խորքային ուսումնասիրությունը բոլոր այն մարդկանց կողմից, ովքեր ներգրաված են և ում որոշումների արդյունքումը փոխվում տարբեր երկրներում տվյալ ստատիստիկան, գուցե նրանք ավելի խորքային ձևով ուսումնասիրեն այս օրինակները և պարզվի, որ դրանք իսկապես շատ լրջորեն փոխ կապակցված են մասնավորապես կանանց մասնակցությունը և ներգրավվածությունը որոշումների կայացմանը և տվյալ երկրի խաղաղության, անվտանգության, հավասարության և տնտեսական զարգացման հարաբերակցությունը, օրինակ, Նորվեգիան, որը զբաղեցնում է առաջին 10 հորիզոնականներից մեկը ամենաբարգավաճ և ամենաբարձր մակարդակի lifestyle ունեցող երկրների շարքում, Նորվեգիայի կառավարությունում կանայք 47 և ավելի տոկոս ներկայություն ունեն, Նորվեգիայի պարլամենտում կանայք ունեն 44 և մի քիչ ավելի ներկայություն, այսինքն ձգտում են 50-50-ի, այս Նորվեգիան կոնկրետ ձգտում է 50-50-ի կանանց և տղամարդկանց մասնակցությունը որոշումներ կայացնելու, որոնք վերաբերվում են երեխաներին, կրթությանը, տնտեսությանը, ամեն ինչին, մեր կյանքին վերաբերող որոշումներին։ Սա Նորվեգիայի օրինակն է, Շվեցարիան, որը նույնպես ամենաբարգավաճ երկրներից է, որտեղ մարդիկ ավելի երջանիկ և խաղաղ և ապահով են ապրում, կառավարությունում կանանց ներկայությունը 43% է, խորհրդարանում 42% է, նույն կերպ Դանիայում կառավարությունում կանանց ներկայությունը 39% է, խորհրդարանում 44% է, և Նիդերլանդներում կանանց ներկայությունը նախ կաբինետում 38% է, պատգամավորների շարքում 40%, այսինքն բոլոր ցուցանիշներով անվտանգության, ապահովության, հարստության, երեխաների իրավունքների պաշտպանության, եթե նայենք և եթե ուսումնասիրենք, այս երկրները վստահ եմ շատ լավ ցուցանիշներ ունեն այս ստատիստիկաների առումով, և գուցե իսկապես գաղտնիքը այնտեղ է, որ իրենց կյանքը, իրենց հասարակությունը, իրենց երկիրը, իրենց քաղաքականությունը մշակում են հավասար, համատեղ կանայք և տղամարդիկ միասին։ Եթե պարզվի, որ դուք ուսումնասիրեք պարոն Մկրտչյան, օրինակ Հայաստանի կառավարությունը և մյուս երկրների կառավարությունները ուսումնասիրեն և ուղիղ կապ գտնեն այս երկու հանգամանքների միջև, գուցե շատ ավելի հեշտությամբ կարելի է
կարելի է կանանց իսկապես թույլ տալ մասնակցել երկրների կառավարմանը, այլ չասած, որ այս բոլոր երկրները նաև ամենախաղաղ երկրներն են, եւ եթե այս օրինակները մենք տարածենք, եւ եթե դա եւ եթե ավելի քիչ խոսենք եւ ավելի շատ գործենք, ենթադրում եմ, գուցե եւ շատ ավելի մոտ ապագայում կունենանք ավելի հավասար եւ ավելի խաղաղ աշխարհ։ Ես մի քիչ նման եմ այն երեխաներին, որ չգիտեն ինչ է երազանքը կամ շոկոլադը, որովհետեւ ես էլ չգիտեմ որն է խաղաղ աշխարհը եւ որն է արդար աշխարհը, որովհետեւ ես դա չեմ տեսել մինչեւ այս պահը, եւ նույն կերպ իրենց նման չեմ թույլ տալիս ինձ երազել դրա մասին, բայց ամեն դեպքում պետք է հավատալ եւ պետք է կարեկցանքը մեզ որպես շարժիչ ուժ մղի դեպի դա, ինչքան էլ դա հնարավոր է կամ անհնար է։ Շնորհակալ եմ բոլորին և արդյունավետ աշխատանք եմ մաղթում բոլորին։